Ես գիտեմ, որ դու սաղ ես։ Դու չիտես մեռնել ինչ։ Ինչ խես քաղաքս։ Գիտես չէ ինչ կանք ուզեմ, որ լավ եղնես։ Հաստատ գիտես։ Դու սաղ ես էլ գիտես։ Դու սաղ ես էլ կճանչես մեր խեր ու շարով, մեր լավ ու վատով, մեր ճիշտ ու սխալով, մեր նստած ելածով, մեր խոսածածով ու ապրածով։ Դու սաղ ես կճանչես ավ ու տադով, տուն առ տուն, գերդաստան առ գերդաստան, մեր օջախներով ու գերեզմաններով հանդերձ։ Քեզի խապելն անհնար է։ Քեզի ֆռռսնել փորձող անուղելի սարսաղ է, որտեղ դու իմաստ ունես։ Մեծ ես, ապրած ես ու տեսած։ Հա, դու տեսած ես, բայց ցավոք սրդի մենակ իմ կյանքի սորոք, դու ինչ ես տեսար։ Դու շատ, ցավալիորեն շատ քո զավակներիցդ հողը դրիր։ Դու մե պամ նույնիսկ կարող է խելագարվեիր, բայց դիմացար, դու միշտ դիմանասկ։ Ու քո հետ խայսյատը փոխանցել ես մեզի սերնդե սերունդ, գերդաստան առ գերդաստան, տուն առ տուն։ Հա, մենք դիմացք ունենք, դիմանալը մեր ամենազիլ կողմերից մեկն է, թասիբից ու հումորի զգացողությունից հետո։ Մենք տարիներով դիմանանք բոլոր ժամանակների սդերին ու տապակ կատակներին։ Մենք դիմանանք ցուրտ ծմեռներին ու հագարագի պես ամառվա վառող արևին։ Մենք դիմանանք դոլարի կուրսին ու ռուբլու կուրսի ղեկավարի քմաաջույքներին։ Մենք դիմանանք քաղաք բերող քանդակ ճամպեկին ու 31 տարվա տոմիկների հմայքին ու թշվառության։ Հլը դիմանանք, հլը դիմանանք։ Քաղաք, ես քո կյանքիդ մեռնեմ, քեզ պես երկրորդը չկա։ Ես խուրբան եղնեմ քո ամեն օջախիդ ու փողոցիդ, քո ամեն մայլիդ ու մայլեցոց։ Քո եկեղեցիներիդ խաչերն են, որ մեզի միշտ Աստծո աչքին մոտ են պահել։ Քաղաք, դու մերն ես, մեր մեծ աղբերն ես, մեր մանկության ընկերն ես, մեր երակների մեջ ես, մեր սրդի ու հոգու տերն ես։ Ինչ խես քաղաքս։ Գիտես չէ ինչ կանք ուզեմ, որ լավ եղնես։ Հաստատ գիտես։ Ու քանի դեռ խելքս ու ուժը ստեղս է, քանի աղբերներս ու ընկերներս թասիբի խելար են, մենք պետք է ինպես ենենք, որ երբ քեզի հարցնեն քաղաք ջան, ինչ խես, դու նայես դեմքերիս, ժպտաս ու ասես. Լավ եմ քաղքի տղեկ, ջաներ Դանուշ, դուք լավ եղնեք։ Ուդպես հաստատ կեղնեք, որտև դու արժանի ես որդպես եղնեք, որտև ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել մինչը, քիպիլիկ ամեն թաղը դնձի մար ամեն ինչը, ու ինչ կանք ու մասիլ մենք խոսանք, էլի քիչ, ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել մինչը, դու նման ես իմ հորս, միշտ կզգաս սուտն ու ճիշտը, դու նման ես իմ մորս, լուր կապրիս, սերն ու վիշտը։ Պապիսպես իմաստ ունես, տատիսպես աչքը թաց է, դու մեծ հայրական տուն ես, քո օջախդ միշտ բաց է, աշուղների դանդիվ օրհնված է քրիչը, օդիդ մեջ երկու տան քո արվեստը բուժիչը, վանկերի թիգունքից կերևա արարիչը։ Ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել ինչը։ Thank you.